Գորիս քաղաքի Աքսել Բակունցի անվան ավագ դպրոցի ավարտական դասարանների վերջին դասն է։ 98 աշակերտ հրաժեշտ է տալիս դպրոցին։ Վերջին դասին ամփոփում են դպրոցում անցած ճանապարհի դժվարություններն ու հաջողությունները, լսում ուսուցիչների խորհուրդները։ Ինչպես դուք կյանքը պատկերացնում եք, ես ուզում եմ, որ այդպեսի լինի։ Երբեք չի հիասթափեք, ինչ որ մի դժվարությունից։ Եթե մեր կարիքը կունենաք, հիշեք, որ միշտ ձեր կողքին եք լինելու։ Ու ես ցանկանում եմ, այն որ ցենց հեշտ բացում փակում են դուռը, ցանկանում եմ կյանքում բոլոր դռները ձեր համար բացվեն այն հեշտությամբ, ինչպես բացվել են ձեր դասարանների դռները։ Ծաղիկներ, փուչիկներ, ջերմ աղթանքներ, այսօր բոլոր բարի ցանկություններն ու ջերմ խոսքերը շրջանավարտներին են ուղված։ Օրվա հերոսները շփոթված են։ Մի կողմից ուրախ են, որ նոր կյանք են մտնում, մյուս կողմից տխուր։ Հրաժեշտ են տալիս հարազատ դպրոցին, ընկերներին, ուսուցիչներին։ Այս ռոպեվա դրությամբ մեզանից երջանիկ ու տխուր մարդ չկա։ Երջանիկ ու տխուրը համատեղ, որովհետև կյանք եք մտնում, նոր կյանք, բայց կտրվում եք մինես կյանքից, որտեղ անցել եք 11 տարվա ճանապարհ։ Այդ աստիճանները շատ դժվար էր մեզ համար ու այսօր հասանք մեր նպատակին, ավարտում ենք մեր դպրոցը։ Սա կյանքի եւս մեկ փորձություն է, որով ավարտում ենք մեր դպրոցական քաղցր հուշեր եւ մտնում ենք ավելի լավ կյանք դժվարություններով լեցուն։ Ուրախությամբ ենք սպասել, բայց հիմա այսօր մենք շատ տխուր ենք, քանի որ ավարտում ենք եւ բոլորին այսօր շրջանավարտներին ցանկանում եմ շնորհավորել, ուզում եմ, որ լինեն առողջ, երջանիկ ու ամենակարևորը հաջողակ։ Տարիների ավանդույթ դարձած կարգը չի խախտվել։ Երկ պար հումորային ծրագիր շրջանավարտներն արել են ամեն ինչ, որ օրը տոն դարձնեն ոչ միայն իրենց, նաև հարազատների ու բոլոր հյուրերի համար։ Իսկ ծնողները հուզմունքով ու ներքին հպարտությամբ էին հետևում նրանց։ Շատ ուրախ եմ, որ ավարտում եմ թորնիկս, շնորհավորում եմ բոլոր շրջանավարտներին, նրանց երջանկություն եմ ցանկանում, անապ երկիր թող խաղաղություն լինի բոլոր շրջանավարտների համար եւ բոլոր շրջանավարտները գտնեն իրենց տեղը ուսման մեջ, հաջողություններ ունենան։ Բոլոր շրջանավարտներին իրենց բարեմաղթանքի խոսքերն են հղել նաև համայնքային մարզային իշխանությունները։ Սյունիքի մարզպետի կողմից մարզի թվով 1314 շրջանավարտները ստացել են շնորհավորական բացիկներ, նվերներ։